հանրագրությունը 2009 թվականի հայկական հանրագրություններին։ Սա է մեր բազմամասը Հայաստանի Հանրապետության նախագահին։ Այժմ պետք է նշեմ նաև, որ այստեղ ազատության հրապարակից մեկնարկող ջահերով երդից բոցավառվող կրակից նաև ջահ է վառվելու, որը գնալու է միջև արևելյան Ամերիկա, որտեղ մեր դաշնակցական երիտասարդները նույն ջահով շարունակելու են իրենց ամբողջական ազատության պայքարը։ Շնորհակալություն, միություն, պայքար, հաղթանակ, միություն, պայքար, հաղթանակ, միություն, պայքար, հաղթանակ։ Ժահագիր երիտասարդներ, պատահական չէ, որ արդեն ավանդույթ դարձած ջահերով երթը, որ նշվում է 15 տարի, ունեցել է մի խորագիր, այն է մեծ ընսի ամանդոյի տողերը, իմ անունն է պայքար և աղջանս, հաղթանակ։